Նշանավոր պետական քաղաքական գործիչ Անաստաս Արտաշես Միկոյանը ծնվել է 1895 թվականի նոյեմբերի 25-ին Սանային պատմական գյուղում։ 1906-ից 16 թվականներին սովորել է Թիֆլիսի Ներսիսյան դպրոցում։ 1914 թվականի նոյեմբերին կամավոր մեկնել է ռազմաճակատ։ Անդրանիկի ջոկատի կազմում մասնակցել է 1915 թվականի Վանի ազատագրմանը։ 1916-ից 17 թվականներին ուսանել է Գևորգյան ճեմարանում։ 1918 թվականին Բաքվում եղել է համազասպի բրիգադի կոմիսարը։ 1920 թվականին հակա-ադրբեջանական կեցվածքի մեղադրանքով Նարիմանովի պահանջով հեռացվել է Ադրբեջանից։ 1920-ից 26 թվականներին եղել է Կոմկուսի, Նիժնի Նովգորոդի, Ռոստովի, Հյուսիս-Կովկասյան երկրամասային կոմիտեների քարտուղար։ 1926-ից 55 թվականներին ԽՍՀՄ առևտրի, մատակարարման, սննդի արդյունաբերության նախարար։ 1955-ից 64 թվականներին նախարարների խորհրդի նախագահի առաջին տեղակալ։ 1964 թվականի հուլիսից մինչև 1965 թվականի դեկտեմբեր ԽՍՀՄ Գերագույն խորհրդի նախագահության նախագահ։ Մահացել է 1978 թվականի հոկտեմբերի 21-ին, թաղված է Մոսկվայի Նովոձևիչյան գերեզմանատանը։ ԽՍՀՄ-ում սննդի արդյունաբերության և առևտրի համակարգերի ստեղծողն է։ 1941-ից 45 թվականներին ղեկավարել է խորհրդային բանակի մատակարարումը։ 1943 թվականին արժանացել է սոցիալիստական աշխատանքի հերոսի կոչման։ Ամերիկայի Միացյալ Նահանգների և Անգլիայի ղեկավարության հետ բանակցել է ԽՍՀՄ-ին զինամթերք և վարկեր տրամադրելու շուրջ։ 1952 թվականին Ստալինը ձգտում էր Միկոյանին հեռացնել ԽՄԿԿ Կենտկոմի քաղբյուրոյի կազմից։ 1956 թվականին Խրուշովին համոզել է դատապարտել անհատի պաշտամունքը և ղեկավարել է բռնաճնշումների զոհերի արդարացման առաջին հանձնաժողովները։ 16 և 14 տարեկան որդիները նույնպես բանտարկվել էին։ Գնդակահարությունից փրկել է Ավետիք Իսահակյանին, Երվանդ Քոչարին, Հովհանես Բաղրամյանին, Կարո Հալաբյանին։ Նրա օրոք Հովհանես Իսակովն արժանացել է խորհրդային միության հերոսի կոչման։ Չինաստանում բանակցել է Մաո Ցեդունի, Ամերիկայի Միացյալ Նահանգներում Դուայթ Էյզենհաուերի և Ջոն Դալեսի հետ։ 1962 թվականին ամենաակտիվ դերակատարությունն է ունեցել Կարիբյան ճգնաժամի կարգավորմանը, բանակցել Ջոն Քենեդիի, Ֆիդել Կաստրոյի և Էռնեստո Չե Գևարայի հետ։ Այդ իսկ պատճառով չի մասնակցել Մոսկվայում կնոջ թաղմանը։ Կուբայում արժանացել է համաժողովրդական սիրո, հանդիպել Էռնեստ Հեմինգուեյի հետ։ ԽՍՀՄ-ի կողմից եղել է ներկայացուցիչ Քենեդու թաղման ժամանակ։ Բանակցել է Հարավսլավիայի, Վիետնամի, Հնդկաստանի, Իրանի, Դաշնային Գերմանիայի ղեկավարներ Իոսիփ Տիտոյի, Հո Շի Մինի, Ինդիրա Գանդի, Մոհամեդ Փեհլևի, Կոնրադ Ադենաուերի հետ։ Դիվանագիտական առաքելությամբ եղել է շուրջ 30 երկրում, դարձել համաշխարհային հռչակի գործիչ։ 5 որդիներից Վլադիմիրը զոհվել է Ստալինգրադում, Ստեփանը դարձել է խորհրդային միության հերոս ավիացիայի գեներալ-լեյտենանտ, Ալեքսեյը ավիացիայի գեներալ-լեյտենանտ, Վանոն գլխավոր կոնստրուկտորի տեղակալ, Սերգոն Լատինական Ամերիկայի հայտնի մասնագետ, եղբայրը ՄիԳ ինքնաթիռների ստեղծող Արտեմ Միկոյանն էր։ Միկոյանի շնորհիվ տպագրվեցին Չարենցի և Ռաֆու երկերը, աջակցել է Արամ Խաչատրյանի լայն ճանաչմանը։ Հայաստանը դարձել է արդյունաբերության, գիտության և մշակույթի երկիր, կառուցվել են մասնավորապես Նաիրիտը, Արփա Սևանը, Հրազդանի Կասկադը։ Իր օգնությունը Հայաստանին երբեք չի ցուցադրել։ Սանահինում գործում է Միկոյան եղբայրների տուն-թանգարանը։ Պարոն Խաչատրյան, ավելի քան 100 տարի առաջ հայկական մի հեռավոր գյուղի մի աղքատ, ծայրեղ աղքատ ընտանիքից մի պատանի դուրս եկավ և հետագա ժամանակաշրջանում փաստորեն դարձավ 20-րդ դարի անվան